Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք մեր այսօրվա ասուլիսը։ Մեր հյուրերն են միասնական հայրենիք կուսակցության առաջնորդները՝ Մհեր Տերտերյանը, Լուսինե Ավաքյանը և Տիգրան Պարսամյանը։ Մենք ուզենայինք հետաքրքրվենք, իմանայինք, պարոն Տերտերյան, ո՞նց է գնում նախընտրական կամպանիան, ի՞նչ սպասելիքներ ունեք, և ի՞նչ հետաքրքիր բան կպատմեք մեր ընթերցողներին, լսողներին։ Շնորհակալություն շատ։ Միասնական հայրենիք կուսակցության քարոզարշավը գնում է բնականոն իրահունով։ Մենք օգտագործում ենք բոլոր հնարավոր գործիքները, որպեսզի մեր խոսքը, ծրագրերը հասանելի դառնան մեր հանրությանը։ Առիթից օգտվելով ուզում եմ կարևորեմ հատկապես այն հանգամանքը, որ մեր քաղաքացիները պարտադիր պետք է մասնակցեն ընտրություններին։ Մեր համար, ես գիտեմ, մի մեծ զանգված կա տարբեր վերելությունների արդյունքում, որ 45-ից 50% մեր հայրենակիցները կամ չեն մասնակցել ընտրություններին, կամ չեն կողմնորոշվել, կամ ընտրություն չեն տեսնում։ Դրա պատճառով կոչ եմ անում բոլորին, մեր հայրենակիցներին առիթից օգտվելով, որպեսզի կարճ ժամանակահատվածում պարտադիր կարողանան կողմնորոշվեն։ Դրա համար բոլոր հնարավորությունները ստեղծված են։ Միասնական հայրենիքը իրա ծրագրերը ներկայացրել է տարբեր ֆորմատներով։ Մենք ունենում ենք մարզային այցելություններ, հանդիպումներ, կլոր սեղաններ, բանավեճերին ենք մասնակցում, հարցազրույցներին, և մեր սոցիալական կայքը, հատկապես Facebook-յան էջը, Instagram տարբերակով տեղեկացրել ենք մեր բոլոր այսօրվա դրությամբ հայցակարգի ստեղծված, թե մոդայի հարցերը այս վերջի առաջ եկող, թե Սևլիջի վերաբերյալ, թե ռազմագերիների վերաբերյալ, թե տարածքային ամբողջության վերաբերյալ, թե ընդհանուր մեր երկրի բոլոր կարևորագույն ուղղությունների վերաբերյալ։ Դրա համար շատ ենք կարևորում, որպեսզի մեր հայրենակիցները լինեն ակտիվ, ուսումնասիրեն բոլոր հատկապես նոր ստեղծած քաղաքական ուժերի առաջարկությունները։ Ես համոզված եմ, որ բոլոր քաղաքական ուժերը, որ հայտ են ներկայացրել ընտրություններին մասնակցելու համար, պարտադիր պետք է ամբողջ բոլոր հարցաշարերին ունենան դիրքորոշում հստակ։ Չմասնակցել ընտրություններին ես հավասար եմ համարում դասալեկության, այդ աստիճանի անտարբեր չպետք է մենք մեր հասարակությանը թույլ տան, որպեսզի անտարբեր անցնի։ Մենք մեր շրջանակներում մեր կուսակցության անգերներով ունեցել ենք հանդիպում ընտրական հանձնաժողովի հետ։ Պարոն Տիգրան Մուկուչյանը մեզ մանրամասն տեղեկացրել է, թե ինչ ձևաչափով և ինչ գործիքներով, ինչ ֆորմատով անցնելու ընտրությունները։ Մենք ձեռք ենք բերել վստահություն, որ որևէ ձայն քաղաքացու չի փոշիացվի, չի կորչի, և համոզված եմ, որ ընտրությունը կանցնեն արդար վերահսկման մթնոլորտում։ Ուրախ կլինեմ հարցերին պատասխանել։ Մենք ունենք հստակ մոտեցումներ բանակաշինության ուղղությամբ, մենք ունենք հստակ մոտեցումներ արտաքին գործերի ուղղությամբ, համեցեք։ Մենք հստակ ներկայացնում ենք ծրագրեր ուղղված սոցիալական բարելավման, տնտեսական մեր զարգացման ծրագրերին։ Հատուկ կարևորում ենք Սպյուռքի հետ աշխատանքը և մնացած ուղղություններով։ Ուրախ կլինեմ, եթե հարցերով մենք կարող ենք լրացնել մեր խոսքը այսօր։ Ես մի հարց ունեմ, գիտեք, ընդհանրապես աշխարհում կուսակցությունները, եթե անվանումը կարդում ես, արդեն հասկանում ես, դեմոկրատ են, հանրապետական են, սոցիալ-դեմոկրատ են, քրիստոնյա դեմոկրատներ են, իսկ միասնական հայրենիքի իդեալոգիան, որն է ընդհանուր իդեալոգիան, ոչ թե արդեն կոնկրետ այս ընտրությունների։ Հարցին կարծում եմ կպատասխանի մեր ցուցակի մեջ համար մեկ համարով ադեսեկող Լուսինե Ավաքյանը։ Իդեալոգիան հենց սոցիալ իրավականն է, այսինքն մենք գտնում ենք, որ պետք է ունենանք հասարակություն, որտեղ կա օրենքի գեյակայություն և ընկած է հենքում սոցիալական շահը, յուրաքանչյուր քաղաքացու,
ով ընտրել է Հայաստանի Հանրապետությունը որպես երկիր, որ պետք է ապրի, ում համար Հայաստանի Հանրապետությունը իր պետականությամբ թանկ է եւ կարեւոր։ Բացի սոցիալ իրավականը հիմքում ընկած է նաեւ զուտ ազգային մոտեցումները, կարծում ենք, որ այսօր այն օրերն են, որ մեր ազգայինը պետք է վերդասենք յուրաքանչյուրս մեր չափով, մեր այդ գաղափարը խոսությունից։ Այսինքն սոցիալ իրավական ենք, բայց հիմքում ընկած է ազգային։ Եվ եթե ավելացնելու բան չկա, մի հատ էլ հարց տամ։ Ձեր կուսակցության անունը միասնական հայրենիք։ Այսօրվա դրությամբ երևի վերջի 100 տարվա մեջ սկսած են կոմունիստների եւ դաշնակների արճակատումից սկսած այսպիսի պոլարիզացիա, այսպիսի հանջրպետ, որ կա մեր հասարակության մեջ, չի եղել։ Այդ դուք ո՞նց եք պատկերացնում այս վիճակում հայրենիքը սարքել միասնական։ Այ հրամայականը հենց ձեր կողմից հիշատակված, հա՞, իրողությունների վրա էր, որ մենք կուսակցություն անվանեցինք միասնական հայրենիք։ Ոչ մեկիս այլևս գաղտնիք չի, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր ունի այն ամենաբարձր նիշը պարակտության, ամենաբարձր նիշը քաոսի, ամենաբարձր նիշը անտարբերության։ Այո, ձեր իսկ հիշատակած իրողությունների հենքի վրա էլ ընտրել ենք կուսակցության անունը՝ միասնական հայրենիք, որը իր մեջ ըստ էության պարունակում է 3 թևերի, հա՝ Սփյուռքի հայություն, Արցախի Հանրապետություն եւ Հայաստանի Հանրապետություն։ Այդ 3 թևերի ներդրումը հանուն հայկականի պահելու, զարգացման եւ վերհանելու, իսկ միտքը իսկապես միասնությունն է, մեր կուսակցությունը։ Մի տեսակ, եթե ուշադիր լինեք պարոն Տերտերյանի ելույթներին, ստանձնել է հաշտարարի, հա՞, եզրույթը, որովե մեկը չի կարող ասել, որ քննադատության հաշվին մենք փորձում ենք դիվիդենդներ շահել, քանի որ մեր կուսակցությունը այլևս ворթ է գրել է չքննադատել, չվիրավորել սկզբունքը։ Սակայն դա չի նշանակում, որ մեր կողմից հատ առ հատ չեն ամրագրվել թե գործող իշխանության թույլ տված բազմաթիվ սխալները եւ թե նախկինների թույլ տված սխալները, ինչի հետևանքով ունենք այն, ինչ ունենք այսօր։ Ես կուզենայի մի փոքր լրացնեի միասնական հենց մեր կոչն ու կարգախոսը ուղղված հատկապես անհատների ուղղությամբ, եւ մենք հրավիրում ենք միանալ մեր ծրագրերին, միանալ եւ կիսել մեր մոտեցումները, մեր սկզբունքները։ Մեր անհանգստությունը եւ ամբողջ մտահոգությունը ուղղված է նրան, որ այս դրությամբ, եթե թողենք նենց ոնց որ հիմա կա, մենք կձևավորենք ազգային ժողով, որը որ անգործունակ է լինելու։ Մենք չենք ունենա 50+1 ձայն, եւ այս կարճ ժամանակահատվածում հատուկ կարևորում ենք, որ ԶԼՄ-ների եւ հանրային մեդիայի կողմից աշխատանքը շատ կարևոր է, որպեսզի մաքսիմալ հասանելի ձևով, մաչելի ձևով յուրաքանչյուր կուսակցության մոտեցումները կարան ներկայացնեն ճիշտ ձևով, ամբողջությամբ, որպեսզի մեր ժողովուրդը ունենա ընդդրություն։ Համոզված եմ, որ նախկինների եւ ներկաների միջև կա այլ տարբերակ, այդ ալտերնատիվ տարբերակը նաեւ բերում ենք մենք մեր խոսքով, եւ մեր համար Տիկին Ավագյանը շատ ճիշտ ընդգծեց, որ մենք մեր համար սահմանել ենք կարմիր գիծ, որը որ երբեք չենք անցնելու, դա մենք վերանում ենք աննատական քննադատությունից, որը որ ավելացնելու է այդ բարդակումը, որի մասին դուք քիչ առաջ նշեցիք, եւ իհարկե միասնությունը կարող լինի գաղափարների շուրջ։ Մենք շատ անգամ հարց են տալիս իշխանամետեք թե ընդդիմադիր։ Մենք հայամետ ենք եւ մենք ներկայացած ծրագրերին լինելու ենք հետևական։ Անկախ հաջողություններից, որը որ մեր կուսակցությունը կունենա այս ընտրություններին, մենք կարևորում ենք այս աշխատանքը, այս օրադրությամբ, որը որ մենք անում ենք, որովհետեւ մենք այս օրադրությամբ բերում ենք հանրային դաշտ եւ քննարկման դաշտ նոր ագենդաներ, նոր կարևոր թեզեր, որը որ կարևորում ենք։ Այսօր միասնական հայրենիք կուսակցության մեջ բերած նոր եզրույթներն են լայն քննարկման ենթակա դարձել։ Օրինակի համար մենք խոսում ենք զենքի ազատականացման մասին, մենք խոսում ենք զինվորի ժամկետային ծառայության կրճատման մասին 2 տարուց մինչև մի տարի, մենք խոսում ենք բանակաշինության մասին
Եվ այդ կոնտեքստում առանձին խոսում ենք, որ հայկական լեգիոն ֆորմատը հնարավորա որ մենք ստեղծենք եւ ստեղծել ենք ամբողջ բարենպաստ եւ անհրաժեշտ պայմանները դրա համար։ Մենք խոսում ենք նրա մասին, որ բանակաշինության գործում մենք պետք է փոխենք եւ նոր տեսակի բանակի պատվեր դնենք բանակի առջեւ։ Որովհետեւ յուրաքանչյուր բանակ դա պետական պատվեր է, հատկացնում են X, ասում են X ժամանակահատված ունենք, X գումարներով մենք պետք է ստանանք պաշտպանական օրինակի համար բանակ կամ հարցական բանակ։ Ինչ խնդիր դնում ենք, այդ խնդրին արդեն զգտում ենք։ Հատուկ այս կոնտեքստում մենք կարևորում ենք, որ այս շրջանակներում ճիշտ ասոցիալական լարվածությունը չափազանց շատ է, եւ մեր հանրությանը կոչ ենք անում, որպեսզի սանդրանքներին չմատնվենք, տարբեր դրսումների կարծիքներին լինենք համբերատար եւ հանդուրժողական։ Համարում ենք, որ ընտրությունները միակ ճանապարհն է առանց անհրաժեշտության շանս ունենանք, որպեսզի ձևավորենք ազգային ժողով եւ կարողանանք ձևավորենք կառավարություն։ Ունենք իհարկե մտահոգություն, որ այս ընտրությունները չեն լինի այն ընտրությունները, որը որ կբերեն կայունություն մեր քաղաքական դաշտում, բայց մենք մեր պարտքն ենք կատարում եւ մենք մեր խոսքով լինել ենք շարունակական եւ այն ձայները, որ մենք ունենք եւ ձեռք ենք բերելու, մեզ պարտավորացնում են, որպեսզի մենք մեր աշխատանքը շարունակենք ընտրություններից էլ հետո խոսքով, առաջարկներով, ծրագրերով եւ այլն։ Խնդրեմ, ուրախ կլինենք հարցերին։ Շնորհակալություն։ Գյուղատնտեսության ոլորտում, գյուղատնտեսության վերազինման ոլորտում ինչպիսի առաջարկներ ունեք, որտեղ բացահայտ կարիք ունի ոլորտապես նա տեխնոլոգիական մակարդակի թևակողի մեր գյուղատնտեսությունը։ Շնորհակալություն, չափազանց կարևոր հարց եք տալիս։ Պատերազմը ցույց տվեց, որ հողի համար մեր ազգը պատրաստ էր տալ ամենակարևորը՝ կյանք։ Մեր բազմաթիվ զոհերը, մեր տղաների նշանակում են, որ հողը արյունով լցված մեր ազգի համար պետք է լինի կարևոր։ Այս կոնտեքստում մենք առիթից օգտվելով ուզում եմ ասենք, որ որևէ հողային զիջումներին դեմ ենք։ Տարածքային ամբողջությունը մեր համար սրբորեն հասկացողություն է, հետևաբար այն տարածքներ, այն հողային ֆոնդը, որ Հայաստան ունի, պետք է մի թիզ հող անմշակ չմնա։ 17-18 թվականներում ես էլ եմ եղել, աշխատել եմ կառավարությունում խորհրդնականի կարգավիճակում, եւ մենք ձեռնարկել ենք որոշ ծրագրեր, որը որ ուղղված են եղել գյուղատնտեսության, եւ այդ ծրագրերը հաջողությամբ շարունակություն ունեցել են գործող իշխանության կողմից։ Այ նման շարունակական սկզբունքով պետք է աշխատանք կատարենք, որովհետեւ կառավարությունը ձևավորումը եւ ազգային ժողովը 4-5 տարով երբեմն ավելի պակաս, իսկ բիզնես ծրագրերը տևում են 5-ից ավել, 5, 6, 7։ Հետևաբար յուրաքանչյուր ներդրողի համար պետք է հստակ մոտեցումներն ու ուղղությունները եւ պետության օժանդակության ծրագրերը լինեն հստակ։ Առանձին կարևորում եմ, որ բիզնեսին շատ ենք տեղ տալիս, համարում ենք, որ բիզնեսը անձեռմը խլի կարգավիճակով պետք է լինի, որովհետեւ բիզնեսի հաշվին մենք փակում ենք բոլոր մեր պետության ծախսերը, սկսած բանակից, սոցիալական բոլոր վճարումներից եւ այլն։ Հետևաբար բիզնեսին ուղղված ծրագրերը, այդ թվում բիզնեսի մի կարևոր մեծ մասը կարա զբաղացնի գյուղատնտեսությունը։ Տարբերակ չունենք, տարբեր ծրագրեր ուղղություններով մշակված ունենք, գյուղը լինելը մեր համար շատ կարևոր։ Երևանը եւ երկիրը սկսում է գյուղից, գյուղի մշակույթից, գյուղի արժեքներից, եւ յուրաքանչյուր հաջողակ փորձ գյուղին ուղղված մենք պետք է լուսաբանենք եւ քարոշենք, որպեսզի խրախոսենք հաջող գործարարներին, որպես այդ ոլորտում իրենց զարգացնել իրենց ծրագրերը։ Տիգրան Պարսեմյանն էր ուզում լրացնել, իմ խոսքը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ մենք կարևորում ենք, որ մենք պետք է ունենք գյուղնախարարություն, որովհետև գյուղնախարարությունը պետք է լուծի գյուղացիների խնդիրները եւ գյուղացին պետք է լինի պաշտպանված։ Մենք պետք է հասկանանք, որ գյուղատնտեսությունը մեր տնտեսության հիմնական մասն է դառնալու, որովհետև այս պահին տնտեսության 25%-ը կազմում է գյուղատնտեսությունը,
եւ մեր կարծիքով հնարավոր է հասցնել դա մինչեւ 40%-ը, որպեսզի մեր պետության տնտեսությունը լինի գյուղատնտեսությունը։ Իսկ դրա համար պետք է մենք չունենանք, որ մեր գործընկերը ասաց, չպետք է ունենանք ազատ հողատարածքներ, որոնք որ չեն մշակվում։ Եվ դրա համար արդեն գյուղ նախարարությունը պարտադիր պետք է հենց ուղիղ աշխատանքներ տանի գյուղացիների հետ։ Շնորհակալ եմ։ Մի բան կուզենայի լրացնել, մեր ծրագրերը մշակված են 17-18 թվականներից, բայց ինչ-ինչ պատճառներով քաղաքական կամք պետք է ձևավորվի գործողի շահառությունը, 17-18 թվականներում այդ կամքը բավարար չէր, բայց այսօր կարծում եմ ստեղծվել են ամբողջ պայմանները, որպեսզի մենք համարձակ նման ծրագրեր իրականացնենք, ինչի մասին է խոսքը գնում։ Տեսեք, աշխարհում կա հաջողած փորձեր, երբ անգամ այն տարածքները, որ իրանքով սեփականության իրանքով պատկանող սեփականություն են, ինչ-ինչ պատճառով տարիների ընթացքում չեն օգտագործում իրանց նպատակով, պետությունը կարևորելով գերակա պետության շահը, գործողություն է կատարում, սկսել քարոշցունով, զգուշացնելով, խրախուսելով, սուբսիդարման ծրագրերով, համոզելով, ու եթե այդ աշխատանք հաջողության չի հասնում, ուրեմն տվյալ հողատարածքը պետք է պարտադիր գերակա նշանակություն վերադասելով պետք է անցնի պետական բալանս, պետական ֆոնդ լրացնի, որպեսզի մեկ այլ մեր հայրենակիցը կարողանա իր բիզնես ծրագրերը իրականացնել։ Նման համարձակություն չի եղել տասնյակ տարիների ընթացքում, չնայած մենք ունենք օրենսդրական հիմքեր դրա համար, ճիշտ է, որոնց օրենսդրական բախումներ կան եւ անհամապատասխանություններ, որը որ կարելի է շատ առակ եւ հեշտ շտկել։ Ինքնանպատակ չի գյուղացուց հողը վերադարձնել ֆոնդ, բայց էլ ավելին կարևորը, որպես այդ հողը ծառայի իր նպատակին։ Շնորհակալ եմ, լավ հարցեր։ Ձեզ շնորհակալություն։ Իսկ այդ պաշտպանական քաղաքականության մասին մեկ երկու կետ նշեցիք, այստեղ ինչպես եք պատկերացնում, զարգացման նշեցիք փաստորեն ժամկետային ծառայության կրճատման մասին և փոխարեն ավելի արհեստավորչ զինվորականների պատրաստության մասին, պրոֆեսիոնալ։ Տեսեք, տասնյակ տարիների ընթացքում մենք ունեցել ենք պայմանական 100 կիլոմետր բնակից և ունեցել ենք պակաս մարդկային ռեսուրս այդ բնակիցը պահելու համար։ Հիմա մենք 100 կիլոմետրի տեղը ունենք 300 բնակից և նույն ռեսուրսը։ Այսինքն այն լոգիկայով տրամաբանության, որը որ առաջացել են մեր նախկին տասնյակ տարի ընթացքում իշխանությունները, մենք մեր ծառայությունը պետք է 2 տարուց դառնա 2.5 կամ 3 տարի։ Դա ճանապարհը դեպի փակուղի։ Օր առաջ դա հասկանալով մենք պետք է ընդունենք այս իրականությունը եւ հասկանանք, որ բանակաշինությունը եւ նոր ֆորմատը, որը որ ստեղծելու ենք, այլապես տարբերվելու է, իրապես տարբերվելու է այն բանակից, որը մենք այսօր ունենք։ Մենք կարևորում ենք մեր զինվորի կյանքը եւ մենք չենք ուզում, որ զինվորը այլևս լինի թիրախ առաջնագծում։ Դա ենթադրում է, որ մենք լուրջ նոր տեսակով կարգավորման պետք է զբաղվենք, առաջնագիծը կարգավորենք եւ բերենք դաշտ նորագույն ժամանակակից էլեկտրոնային լուծումներ, սկսած տեսախցիկներից, շարունակած ավտոմատիզացված քրակային կետերից, անօթաչունների պոտենցիալը պետք է զարգացնենք, մեր ռազմամարտությունը ունի մեծ պոտենցիալ եւ այդ պոտենցիալը պետք է ծառայի բանակաշինության։ Երբ մենք խոսում ենք, որ 2 տարին կարա կրճատվի միշտ մի տարի, դա պատկերացնում ենք օրենսդրական նախաձեռնությամբ եւ դա լինելու է կամավոր այլ ընտրանք ծառայության ճանապարհ, երբ զինակոչիկը կարող է ընտրի այդ ճանապարհը եւ այդ ծրագիրը չի կարա իրագործվի մի տարվա մեջ, դա 5 տարվա ծրագիր է, աստիճանաբար մարզերով փորձենք իմպլեմենտացիա անենք եւ իմպլեմենտացիայի ընթացքում մենք շտկենք այն հնարավոր ռիսկերը, որը առաջանում են։ Այդ կոնտեքստում նաև մենք լրացնում ենք, ասում ենք, պետք է զենքը, մարդական զենքը ազատականացվի։ Հատկապես կարևորում ենք այն կոնտեքստում, երբ սամանամերձ կամ սամանապա մեր տարածները, տարածաշրջաններն ու համայնքները պետք է բնակիչները ունենան առավելագույն հնարավորություն ձեռք բերել մարդական զենք, ընդհանուր միջև պետական օժանդակության եւ սուբսիդավորման, ընդհանուր միջև 90-95% սուբսիդավորման եզրույթներով։ Մենք կարևորում ենք այդ հանգամանքը որպես անվտանգության համակարգի կոմպոնենտներից մեկը։
չենք ասում, որ այլևս բանակ մեզ պետք չի, մենք ասում ենք, որ մեկը մյուսին պետք է լրացնի։ Շվեյցարիայի մոդելը շատ հարմար, կիրառելի է եւ նաեւ մեր պայմանների համար։ Նախագծում հատուկ ուշադրություն ենք դարձնում նաեւ պահեստազորին։ Կարծում եմ բոլորիս գաղտնիք չի, որ ունենալով պահեստազոր 45, հիմա դարձավ մինչև 50 տարեկան, համենայն դեպս Արցախյան պատերազմի ժամանակ պահեստազորը չգործեց այն ներուժով, այն ներդրումով, ինչ որ պետք է աներ։ Պայմանավորված այն հանգամանքով, որ թույլ կտամ արձանագրել, ավելի ձևական էր, այո, իրենց պատրաստությունը հնարավոր մարտական գործողություններին։ Հետևաբար մեր ծրագրերում հատուկ շեշտադրում կա նաև պահեստազորի մասով, գտնում ենք այն, այլևս պիտի դադարի ձևական բնույթ կրելուց, և պետք է լինի հստակ պայմանագիր պահեստազորի յուրաքանչյուր մասնակցի և պետության մեջ երկրի պաշտպանության գործում ներդրում ունենալու մասով։ Շնորհակալություն լրացնելու համար, շատ տեղին էր, և ուզում եմ ավելացնել, որ այդ կոնտեքստում մոբիլիզացիա աշխատանք, այսինք այլ ընտրանք այդ ծառայությունը, երբ մենք ունենալու ենք, մեկ տարի կրճատելով այդ զորակոչիկը իր կյանքը մնացած 10 տարվա կապում է բանակի հետ, ազգ բանակ հասկացությունը մենք կիրառական ուղղությամբ ենք տանում։ Ազգ բանակ հասկանալով մենք մի քանի ծրագրեր ենք տասնյակես վերջի տարիների ընթացքում ներդնել, դա ես եմ, պատիվ ունեմ, դրանից ավել կարծես ծրագրեր չունենք։ Կարծում եմ, որ այս առաջարկությունը կարող է լրացնել ազգ բանակ հասկացությունը և մոբիլիզացիա աշխատանքը, կարծում եմ, ես շատ եմ համեմատում մեքենայի պես մի բանա, երբ դու իրան հաճախ օգտագործում ես, դու վստահ ես, յուղ փոխելու վախտը երբ է, անիվը երբ է թողուն, Մարկոսի կարգավիճակը ոնց է եւ այլն, այսինքն եթե դու օգտագործում ես, ինքը միշտ պատրաստ է լինում։ Պատերազմը ցույց տվեց եւ հայտնարարվեց մի շարք լուրջ քրոնիկ խնդիրներ բանակի մեջ, որը որ մենք ինքներս կհայտնաբերենք, եթե այդ մեքենան պարբերաբար խոտտենք, այլևս չունենք այդ սխալները կրկնելու, դրա համար մոբիլիզացիա աշխատանքը շատ հատուկ կարևոր է։ Պլյուս դրան, պատերազմը ցույց տվեց, որ հազարներով մեր հայրենակիցները մեկնել են Հայաստան, որպեսզի միանան բանակին, և այդ օրենսդրական և տեխնիկական հնարավորությունը չի եղել, բանակը պատրաստ էր։ Այդ պատճառով ուրեմն մենք ուզում ենք, որ օրենսդրական նախադրությամբ հանդես գանք, որպեսզի ստեղծենք իրավական հիմքեր հայկական լեգիոն ստեղծելու համար, էլի կամավոր սկզբունքով, էլի մեր հայրենակիցների համար, արտերկրյա քաղաքացիների համար, որոնք մենք կարանք կամավոր սկզբունքով գույքագրենք, համապատասխան մարտական պատրաստություններ կազմակերպենք և անորոշ դեպքում հայկական լեգիոնը դառնա բանակի անբաժանելի մի մաս։ Ունենք բավականին համարձակ նախագիծ նաև այդ ոլորտում, հաշվի առնելով դեմոգրաֆիական վիճակը, հա, մեր տղաների գնալը ու ցավով չվերադառնալը, բավականին համարձակ նախագիծ ունենք նաև կանանց ներգրավմամբ, հա, հայոց բանակում, որը դեռևս ենթակա է մի շարք քննարկումների, բայց համենայն դեպս այդ նորամուծությունը կրկին մեր կուսակցության կողմից է արվում։ Ացնաբերական քաղաքականության մասին դերևս չխոսեցինք, այն ինչ չէ, ընդհանրապես նաև քաղաքացիական ացնաբերությանն է, որովհետև դուք էլ բնականաբար շատ ավելի լավ գիտեք, որ պետությունը շատ սահմանափակ էր միջամտում կամ աջակցում ացնաբերությանը, ձեր կարծիքով այստեղ ինչ-որ փոփոխություններ պետք են, թե ուղղակի հիմա չկա դրա ռեսուրսը տեղական մատադողներին կայացնելու և ինչ-որ բան պահանջելու նրանցից։ Կարծում եմ ժամանակը եկել, որպեսզի մենք կարողանանք վերանայենք ամբողջ այն պոտենցիալը, որը որ մենք կամ բաց ենք թողել, կամ չենք օգտագործել ՕԴԿԲ-ի շրջանակներում, ԵԱՏՄ-ի շրջանակներում։ Մեր հայրենակիցների համար ուզում եմ պարզ խոսամ, ավելի հասանելի բառերով, թե իմ համար, թե մեր ժողովրդի համար, ինչ ենք մենք հասկանում ԵԱՏՄ-ը, երբ ասում ենք, այսինքն շուկայ, մենք միացել ենք Ղազախստան, Ռուսաստան և մի այլ շարք երկրների հետ, երբ մենք շուկաները միացել ենք իրար, այդ միացնելու շրջանակներում մենք հավասար պայմաններ ենք ստեղծել, որպեսզի ապրանքը, ֆինանսը կարողանա ազատ շրջանության մեջ ընկնել։ Այս օրադրությամբ արձանագրված է 400, այդ ես ձեզ ասում եմ 2019 թվականի վիճակագրությամբ, 400 և ավել խնդիրներ չլուծված ԵԱՏՄ-ի շրջանակներում։
Կառավարությունում աշխատելուց բախվել եմ շատ անգամ մեր բիզնեսմենների տարբեր խնդիրների շուրջ, երբ իրանք հասարակ լիցենզիա չեն կարողացել ապրանքը, որը արտադրվել է Հայաստանում, չեն կարողացել լիցենզավորել, որպեսզի Ռուսաստանում ունենան շուկա։ Այդ խնդիրները բազմազան են, բայց բոլոր ԵԱՏՄ-ի երկիրները փորձում են լրացուցիչ գործիքներով ինչ-որ ձևով պաշտպանեն իրենց շուկաները դրսի ներմուծելու ապրանքներից դեմ, և քիչ-թե շատ կանոններ խախտելով, չխախտելով, տարբեր հմտություններով ձեռք են բերել այդ հնարավորությունը։ Եվ այսօր ես համոզված եմ, որ Հայաստանը տուժված կարգավիճակում է, մենք պետք է վերանայենք այդ պայմանավորությունները, ու եթե անհրաժեշտություն ծագի, ընդհուկ միջև դուրս գալ այդ պայմանավորությունից, ընդհուկ միջև դուրս գալ, որովհետև մի դռները երբ պարկում ես, ուրիշ դռները կարող են բացվել, դու չես կարա երկու դուռ բացես, սկվազնականանելով ցուրտը տանի, լավ չզգանես։ Ես գիտեմ, որ դուք խաղաղագործությամբ էլ եք հետաքրքրվում ես զբաղվում, դե եթե խաղող են աճացնում, ուրեմն պետք է հետո էլ գինի արտադրեն, ճիշտ է, ճիշտ է։ Այդ ոլորտները ևս մի շատ խնդիրներ ուներ, որոնց դուք շատ լավ տեղյակ եք այդ ներմուծված կոնյակի սպիրտի օգտագործում, որը ասենք և տեղական խաղողի արտադրությանն է վնաս հասցնում, և նաև արտադրանքի մրցունակությանն է խանգարում։ Այստեղ երևի ինչ-որ ոլորտային երևի ինչ-որ հարց է, բայց այստեղ ևս երևի ինչ-որ առաջարկներ ունեք հարցերը կարգավորելու համար։ Հատուկ խաղաղագործության ոչինչ։ Իմ անձնական փորձը և անցած ճանապարհը բավական հարուստ է, և Հայաստանում, և Հայաստանից դուրս, որպեսզի մենք մոտիկից խնդիրներին օժանդակության ծրագրեր մշակենք։ Եթե խոսացիք այգի գործությունից, արդյոք նոր քիչ առաջ խոսացինք ԵԱՏՄ-ի պայմանների մասին, և այսօր ազատ բաց շուկան նաև խցանում է, որպեսզի մենք կարողանանք մեր էքսպորտի պոտենցիալը զարգացնենք։ Միանշանակ ստեղ պետության դերը շատ կարևոր է, թե մենաշնորի վերաբերյալ պետք է այդ դաշտը կարգավորի, որպեսզի մեր գյուղացին կարողանա պլանավորի իր գործողությունը, որովհետև տարից տարի պայմանները կտրուկ տարբերվում են, մենաշնորներ են գործում, որը անբարոյապաստ պայմաններում են դնում մեր գյուղացիներին, և շատ անգամ կարանտինային պայմաններին հակասող մեխանիզմները բավարար չափով չեն աշխատում։ Տարիներ առաջ Հայաստան ներմուծել են բույսատեսակներ խաղողի տեսակներից, որը որ իր հետ միասին բերել ենք շատ վտանգավոր հիվանդություններ, ֆիլաքսիորա, որը որ մեծ տարածություն զբաղացրեց տատ և ահագին մեծ վնասներ պատճառեց մեր գյուղացիներին, ու այս վերջերս նոր նախաձեռնությամբ խաղողի նոր տեսակներ պետք է բերեին Վայեզձոր, մենք կարողացանք կանխենք այդ ռիսկերը, համոզեցինք այդ և էկոնոմիկայի նախարարությանը և այդ գործակալին, որ այդ նախաձեռնությունը պարունակում է մեծ ռիսկեր, որովհետև Վայեզձորը բնորոշ է իր արենի տեսակով, ոսկեհատ տեսակով, և նորամտությունները այդ ոլորտում ոչ թե մենակ բիզնես ռիսկեր, նաև մեր սնունդի անվտանգության ուղված որոշ ռիսկեր են պարունակում։ Դրա համար մենք կարողացանք այդ հարցերը կարգավորենք, չլինելով ազգային ժողով։ Ես հիշում եմ, ժանակ Ռոբերտ Քոչյանն էր նախագահ, հանդիպում եղավ նախագահի և լրագրողների հետ, էկոնոմիկայից էինք խոսում, ինք ասեց, կոնյակից խոսացինք, խմիչքներից խոսացինք, հետո թղթակիցներից մեկը հարցրեց, լավ, բա մեր գինին չի, շուկա չի կարող գրավել արտասահմանում, ասեց, գալիս են լուրջ բիզնեսմեններ, փորձում են մեր գինին, նույն արենին, շատ լավ գինի է, մի 10 շիշ փորձնական տվեք, 10,000 շիշ փորձնական տվեք, տեսնեք ոնց է վաճառում, հետո կգանք մի 300-500,000 շիշ կվերցնենք, բայց բանդրանումը իր ասած խոսքերն են, որ մեր արտադրողները դաժե 10,000 շիշը, որ առաջի շիշը 19,900 նույն համը ունենան, չեն կարող ապահովել, որովհետև տարածքները փոքր են, հա, և մի ստանդարտի չեն կարող, չենք ասում, որ 500,000 կամ 1,000,000 շիշ արտադրենք նույն համով, որ լինի, այդ դրա լուծումը դուք տեսնում եք։
Այո, տեսնում ենք, դուք շատ տիպիկ որպես նոմուշ հարց բարձրացնեցիք, որովհետև բոլոր ոլորտներում նման խնդիրներ առաջանում են։ Եթե մենք խոսում ենք խաղողից, մեր հայկական գինիներից, ուզում եմ ասեմ, որ այն հին աշխարհը, Եվրոպան, իրանց տարիների փորձով, ինչքան էլ հասկանում են գինուն, ինչքան էլ սիրում են եւ իրանց կյանքը անցնում է գինու հետ, հայկական տեսակն ու համը իրանց համար նորություն է։ Ինչ որ շատ էքսկլյուզիվ առանձնահատկություն բացահայտում է։ Դուք ասացիք, որ մեր գործարանները չունեն այն ծավալն ու ռեսուրսը, որպեսզի կարողանան համարձակ եւ մեծ ծավալով ներխուժեն նոր շուկաներ։ Այդ կոնտեքստում ես պետության դերը եւս կարևորում եմ։ Մենք առաջ ենք բերում մի ֆորմատ, որը որ հարթակ կարա հանդես գա բոլոր ոլորտային ինչ են ասում միությունների, մասնագիտական միությունների համար։ Ինչու համար, որովհետև պետությունն ու բիզնեսը պետք է ունենան հարթակ, որտեղ որ իրենք կարող են խնդիրները ճանաչեն եւ այն լուծումները առաջադրած սկզբից ունենան արձագանք նոր կարողանան իմպլեմենտացիան։ Եվ ես համոզված եմ, որ այդ հարթակները եւ պետությունը պետք է վերապահի իրանք եւ հնարավորություն, որպեսզի հայկական ապրանքը ճանաչելի դառնա, ասենք, աշխարհում։ Եվ դրա մեխանիզմները բավականին շատ անլայնված են։ Օրինակ 17-18 թվականին մենք քիչ թե շատ առաջի փորձը փորձեցինք ձեռնարկենք, երբ մեր դիվանագիտական մեր բլոկը կարար լիազորություն ձեռք բերեր, որպեսզի մեր հայկական ապրանքները ներկայացրեր ավելի լայն, այսինքն տարգովի պրեդստավիտель արտասական ներկայացուցիչի դեր կատարեր որոշ չափով։ Մենք փոքր երկիր ենք եւ այս պայմաններում ունենալով մեծ դիվանագիտական ինստիտուտ նաեւ կարող ենք օգտագործենք, որպեսզի մեր